Հանուն հոր եւ որդու եւ հոգուին սրբո, ամեն։ Այս պահոտ շրջանին ինձ թվում է բոլորը գիտեն ինչ պետք է ուտել, ինչ պետք է ուտել, բանի մասին չէի ուզում խոսել, այն բանի մասին, որ քրիստոնյան պահոտ շրջանում նամանավանդ միշտ պետք է խորհի իր կյանքի վրա եւ որոշ հարցեր տա հասկանալու, թե ինքը ուր է գնում, ինչ պետք է անի, ինչ է անում։ Եթե հարցնի քրիստոնյան ինքն իրեն, հավատում եմ Աստծուն, բնական է բոլորս պետք է ասենք, որ այո, հավատում ենք, գիտենք, որ Աստված կա ամենասուրբերդությունը, Հայր է, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եթե հարց տանք, Աստված մեզ պետք է, թե ոչ, այսինքն մեր կյանքի մեջ մենք պետք ունենք, որ Աստված լինի, մենք կուզենանք, որ Աստված մեր կյանքի մեջ լինի, այսինքն մենք մեր հույսը Աստծու վրա դնում ենք, թե ոչ, թե մեր աղոթքները ուղակի լոկ աղոթքներ են, որտեվ վարժված ենք, որտեվ սովորություն է մանկությունից կամ որոշ տարիքից սովորել ենք աղոթքներ, թե իրոք անկեղծ մենք Աստծու կարիք ունենք։ Եթե այդ հարցը տանք, վստահ եմ բոլորս պետք է ասեն, այո, մենք Աստծու կարիք ունենք, առանց Աստված չենք կարող ապրել, մեր կյանք առանց Աստծու ոչինչ է, դա այդպես է։ Բայց որ քննենք, արդյոք այդպես է, թե չէ, գործերով մենք այդպես ենք վկայում, այդպես ենք խոստովանում, որ Աստված մեր կյանքի մեջ պետք է լինի, մենք վստահում ենք Աստծուն, մենք ապավինում ենք Աստծուն, թե ոչ։ Եթե քննենք, ապա կտեսնենք, որ իրականում այդպես է, թե ոչ։ Գիտեք, այն մարդը Աստծու կարիք ունի, երբ որ ուրիշ բանի վրա հույս այլևս չունի։ Գիտեք, երբ որ մարդ իր կյանքի մեջ ամեն բան լավ է, գործերը լավ է, առողջ է, կյանքը ուրախ անցնում է, իրականում այդ ժամանակ է, որ ինքը Աստծու կարիքը չի ունենում։ Այդ վաղ մարդը եկեղեցի էլ չի գնում, աղոթքն էլ ուղղակի աղոթում է, բայց հույսը չի դնում։ Երբ է մարդու հույսը, տենչը դեպի Աստված, երբ որ ինքը կորցնում այն բաները, ինչ որ ինչին ինքը ապավինել էր։ Մեկը դրամ ունի, հարստություն ունի, դրամով հարցեր է լուծում։ Մյուսը բարեկամներ ունի, պաշտոնյաներ ունի, որոնք մեծ պաշտոններ ունեն, կարող են իրենց հարցերը լուծեն, որև ինքը հույսը դրած այդ մարդու վրա։ Մեկը հույսը դրել է, որ պաշտոն ունի, պաշտոն է ստացել, այդ պաշտոնով կարող է իր հարցերը լուծել։ Մեկը հույսը դրել է իր առողջության վրա, գիտի, որ առողջ է, կարա ամեն բան անի, միջև երբ։ Մյուսը հույսը դրել է իր շնորների վրա, որ տարբեր շնորներ կա, շնորներ ունի, մեկը երգում է, նկարում է, հույսը դրել է, որտև ինքը այդպես այդ շնորները ունի եւ Աստծու կարիքը չունի։ Հիշենք փարիսիցեները, Տեր ասում է, որոնց մասին ասում է, իրենք դարձի չեկան, չընդունեցին, որ հիվանդ են, որ ես իրենց բժշկեմ, որով իրենք գիտեին, որ իրենք խելացի են, իրենք հրեա են, իրենք մեծ իշխանություն ունեն հրեա ժողովրդի վրա, Քրիստոսով էր։ Հիշենք Պետրոսին, Պետրոս առաքյալը, որը հույսը դրել էր իր քաջության վրա, որ երբ որ եկան մարդիկ Քրիստոսին բռնելու, սուրը հանեց, ականջը կտրեց, ինքը հույսը դրել էր իր քաջության վրա, բայց երբ որ կնոջ առջև, մի հատ աղախնու առջև, ինքը ուրացավ Քրիստոսին, որտև ինքը իր քաջությունն էր առջև տանում, ինքը Քրիստոսի գարիքը չուներ, ինքը իր քաջությունը պետք է ցույց տար։ Պողոս առաքյալը, որը հպարտ էր նրանով, որ ինքը հայտնի ժամանակվա փիլիսոփաների, իմաստունների աշակերտն էր, ինքը հպարտ էր նրանով, որ ինքը հրեա էր, հրեա տոհմից էր, ինքը իմաստուն էր եւ ինքը Աստծու կամքն էր կատարում քրիստոնյաներին հալածելով, եւ ինչ եղավ, կուրացավ ճանապարհին լույսից եւ տիրոջ առջև խոնարհվեց, հասկացավ, որ այդ ամեն ինչ, այդ դիտելիքները, այդ փառքն ու պատիվը ոչինչ էին։ Ում օգնեց Տերը։ Հիշում եք արյունահոսություն ունեցող կնոջը, որ ասում է, ամբողջ իր ունեցվածքը ծախ եւի հարուստ կին էր, ծախսեց բժիշկների վրա եւ ոչ մի օգուտ իրեն չեղավ։
Եվ վերջում արդեն անճար եկավ, ասաց գոնե մի հատ կպնեմ, բուժվեմ, եւ այդ ժամանակ նա բուժվեց։ Այսինքն ինքը հասկացավ, որ այդ դրամը իրեն չի օգնի։ Հիշենք այն կնոջը, որ գալիս է իր դիվահար աղջկա մասին խնդրելու։ Այդ կինն էլ վստահ եմ տարբեր բաներ էր փորձել, որ ի վերջո ինքը հրեա չէ, ի վերջո գալիս է խոնարհվում է հրեայից բան մխնդրելու։ Նույնիսկ խոնարհվելու ասելու շներն էլ հացի փշրանքներն են ուտում։ Այսինքն այնքան խոնարհվեց, որովհետև զգաց կարիքը Աստծո, ոչ թե խոսքերով, այլ իրական։ Պողոս առաքյալը այս ամենը իմանալով իր կյանքի փորձից ասում էր, որ Աստված ընտրեց ոչ իմաստուններին, որ իմաստուններին ամոթով թողի, տկարներին ընտրեց, որ զորավորներին ամոթով տա, հարուստներին, աղքատներին ընտրեց, որ հարուստներին ամոթով տա։ Ոչ թե Աստված միայն աղքատների, ոչ իմաստունների, տկարների Աստված է, ոչ, Պողոս առաքյալը ուզում է ասում, այն մարդը, որ իր հարստության վրա է ապավինում, այն մարդը, որ ապավինում է իր իմաստության վրա կամ որևէ իր իշխանության վրա, Աստված ամոթով է թողնելու։ Բայց Աստված այնքան սիրող Աստված է, որ մարդուն, մենք մարդիկ փորձում ենք, եթե մեկի հետ խնդիր ենք ունեն, միջևերջ ուզում ենք մարդուն ստորացնել, բայց Աստված այդպես չի։ Ինքը սիրող հայր է, ինքը մեզ մեր կյանքի բերումով մեզ սովորեցնում է, ցույց է տալիս, որ դու առանց ինչ բան չես կարող, այդ շնորը, որ ունես, այդ օրը դրամը ունես, այդ փառքը ունես, այդ պաշտոնները ունես, այդ ընկերները, բարեկամները, որ ունես, սա իմ շնորներն է, ես եմ քեզ տվել, ես կրնամ վերցնել, եթե դու դրան ապավինում ես, դու իմ կարիքը չունես։ Պողոս առաքյալը բան ուներ, փորձություն ուներ, խայթոցմ ուներ մարմնի մեջ, եւ ասում է, քանի անգամ խնդրեցի Տիրոջից, որ այդ խայթոցը վերցնի։ Եվ Տերը ասաց, կբավե, որ իմ զորությունս քո տկարության մեջ կգործե։ Այսինքն ինչ կուզե ասել Տերը, որ չապավինեք այն ամեն ինչին, ինչի վրա հույս եք դրել։ Փորձեք ապավինել Տիրոջը, մի թողնեք, որ հասնի այն վիճակի, հիվանդանաք այն աստիճանի, որ ընգնեք Աստծու դուռը պաղատեք, մի թողեք հասնի այն պահին, որ այդ ամեն ինչը կորցնեք, որ նոր սկսեք հասկանալ Աստծու շնորները։ Աստված, նորից եմ ասում, շատ ողորմած է, ներող է եւ սիրում է մեզ, ինքը միջև վերջ մարդուն չի ոտնատակամ, չի սպանում, այսպես ասած, հոգեպես էլ, այ միշտ հույս է տալիս, բայց մենք նորից հարց տանք, մենք, Տեր, քո հույսը, քո կարիքը ունենք, դու պետք ես մեզի։ Այսօր այս խոկումի եւ ընդհանուր այս պահոց շրջանում միշտ ես եւ կյանքի ընթացքում միշտ հարցրեք, Տեր Աստված, ես արդյոք մի պահ մոռացել եմ քեզ, դու ինձ պետք չես, պետք ես այն ժամանակ, երբ որ մի նեղություն եմ ընկնում, վազում եմ եկեղեցի կամ մոմը վառեմ, աղոթք մանեմ, թե դու առանց քեզ ես չեմ կարող։ Դրա համար միչև մենք ինքներս գիտակցաբար չկանգնենք Տիրոջ առջև, Տեր, այդ շնորհները, ամեն ինչ, ինչ որ տվել ես, քոնն է, իմ ապավենս դու ես, իմ հույսս դու ես, միչև դա մենք մեր մեջ չխոստովանենք, Աստված մեր կյանքի մեջ չի գործի, մեր աղոթքները երկինք չի բարձան, այսինքն։ Դա համար նորից խնդրեմ, այսօր, որ գնաք տուն կամ այսօր Տեր ողորմյայի ժամանակ, ձեզ հարցրեք, Տեր, այսինքն ես կարիք ունեմ իրա, թե չէ, թե բաներ կա, որ ես դրա այդ բաները ունեմ, ինքը ինձ պետք չի։ Թող Աստված մեզ շնոր տա, նամանտ ես հիմա այս փորձության շրջանին, սաղ աշխարը տակնու վրա եղած այս հիվանդության պարագային, որ մենք գիտեք բանի պես ենք դարձել, չինացի ենք տեսնում, վախենում ենք, վախենում ենք իրար ձեռնվել, մեկը փռշտում է 100 անգամ հայրմեր ենք ասում կամ չենք ինչ ենք անում, գիտեք սենց ստրկային վախի մեջ ենք ապրում, սա եւս ցույց է տալիս, որ մենք Աստված չունենք մեր կյանքի մեջ, մեր հույսը մեր Աստվածը չէ, մենք դատում ենք
մարդուն իր աչքերի առողջության համար, չէ՞, չինացենք դեմ, բոլորս խառնվում ենք իրար։ Սա նորից բան է, որ Աստված միգուցե մեզ ցույց է տալի, միչև չխոնարհվենք, չհասկանանք, որ առանց քեզ ոչինչ է։ Եթե Տեր, դու մեզի կսես, քո մազը չի ընգնի գլխիցդ, եթե Աստծո կամքը չլինի։ Նույնիսկ թռչունը, թռչունը ինչ է, թռչունն է, առանց Աստծո կամքի չի սատկի։ Պատուկ, որ Աստծո ծառայեք, Աստծո զավակենք, ինչու ենք այդ վախերի մեջ ապրում։ Այո, զգուշությունը հարկավոր է, բայց ինչու վախից, մարդ ավելի վախից կհիվանդ կրնի, քան թե ինչ-որտե բանից։ Եվ Քրիստոս Աստծո խոսքը ասում է, քո հավատքով քեզ լինի, ոնց հավատում ես, տենց էլ ստանալու ես։ Դրա համար այս հիվանդությունները կա, մի վախեցեք, զգուշ եղեք, բայց մի վախեցեք, որտեղ Տերն է իմ ապավենս, պատահական բան չիլն է։ Եվ այսօր միասին խոստովանենք, որ ինքն է մեր Տերը, որ ինքն է մեր ապավենը և հույսը։ Թող Աստված օրհնի ձեզ, միշտ ամփորձանք պահի տարբեր երևելի և աներույթ թշնամիներից, հիվանդություններից, և թող փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, հավիտյանս հավիտենից, ամեն։